Անդրադառնալով այս վճռին, այս վճիռը հասկանալի է, որ միայն Սրբազանի դեմ վճիռ չէ, նաև ընդդիմության վճիռն է։ Ինչպես պիտի արձագանքել։ Նայեք, ես որպես այստեղ հավաքված բազմաթիվ քաղաքացիներից մեկն եմ եւ ասել, որ անսպասելի էր, սուտ է, բայց նաև ասել, որ շոկային է, դա էլ է սուտ։ Չգիտեմ, գուցե էմոցիոնալ ա հնչում, իմ հետևությունը մեկն է, մենք ուրեմն լավ չենք պայքարում։ Մենք ուրեմն չենք պայքարում, որովհետև ամեն ինչ այս իշխանությունը մարսում է։ Սա հետևությունները պետք է արի ոչ թե էմոցիոնալ հարթության մեջ, այլ շատ կիրառական։ Ես նորից առանց քաշվելու ասում եմ, ուրեմն պայքարը թերի է, պայքարը լավ կազմակերպված չի, ընդհանրապես էս ինչ է կատարում էս երկրում, երկիրը ունի լուրջ փոփոխությունների կարիք, պետք է սարքել լուրջ համակարգ, որ կգնա այդ փոփոխությունների։ Ինչ հետևություններ այս պահին, օրինակ, դատավորը կարդաց վճիռը, Սրբազանը դատապարտվեց 2 տարի, ընդդիմությունը ինչ պետք է անի։ Ընդդիմությունը չէ, ընդդիմության մաս մենք բոլորս ունենք, մենք բոլորս ունենք հետևությունների մեծ կարիք։ Հասարակությունն էլ, քաղաքական հանրային ինստիտուտներն էլ, անտարբերության այս վիճակը, որ ձևավորվել է երկրում, ոչ մի լավ բանի չի բերելու, շատ վատ բաների է բերելու, եւ հետևությունը մեկն է, պայքարը ուրեմն թույլ է, շատ։ Իսկ ինչ անել, որ ուժեղանա Դա բարդ թեմա է, ես այս պահին ինձ դժվար է, ես էլ եմ որպես սովորական մարդ հիմա մտքերիս հետ, Սրբազանի հետ։ Հասարակությունն էլ չգիտի ինչ անի, իրեն պետք է ուղղորդել։ Գուցե, գուցե, լավ բան ասացիք, դա մոտավորապես նույն բանն է, ինչ որ ես եմ ասում, մենք չհակասեցինք իրար։ Պետք է հետևություն արվի, որտեվ այս մեքենան կարա խժռի բոլորին ամեն պահի։ Մի հատ այլանդակ մեքենա է, որը արդեն կարմիր գծեր չունի, բարոյական գծեր չունի, պետք է բոլորս հետևություն անենք, թե անհատական մակարդակով, թե ընդհանուր հանրային։ Փաստաբանական թիմը նշեց, որ պատրաստվում են բողոքարկել վճիռը, ինչ եք կարծում, բողոքարկում։ Այդ հարցերը փաստաբաններին, ես չեմ խոսում իրավական, որտեղ այստեղ իրավական պրոցես չկա։ Այստեղ խոսում եմ ընդհանրապես երկրում ստեղծված մթնոլորտի մասին։ Ինչ եք կարծում, եկեղեցու դեմ արշավը ինչ շարունակություն կունենա։ Եկեղեցին լինելու է ուժեղ, կանգուն, դժվար ժամանակները պետք է հաղթահարել։ Դա երկրորդ, այո։ Նայեք, որպես հակակշռում Փաշինյանը իր իշխանությունը դնում է նժարին այսպես կոչված խաղաղության օրակարգը։ Այս խաղաղության օրակարգի մոնոպոլիան դեռևս կարելի է ասել Փաշինյանի եւ նրա թիմի ձեռքում է։ Ընդդիմության այլընտրանքը ըստ ձեզ որը պետք է լինի այս փուլում։ Այ, դա շատ բարդ հարց է, ես ինձ ոտի վրա ուղղակի ի վիճակի չեմ, եթե ցանկացած օր հանգիստ զրուցենք, այսօր էսքան էլ իրոք բարդ, բայց կարևոր հարց է։